Եվ երկրորդ խորագիրը թարգմանություն ուղղել ցանցաստեղծ պրակտիկա։ Նախագծի խնդիրը ամենիկը մի գրքի թարգմանություն։ Իմ կարծիքով հետաքրքիր գիրք, բայց հիմնականը գիրք։ Հարյուրավոր, հազարավոր, միլիոնավոր գիրքերի մեջ։ Նախագծի նպատակը ստեղծել հանրություն։ Այսինքն մենք փորձ ենք անում խնդրի և նպատակի միջև եղած տարածություն հնարավորինս կարճացնել։ Եվ ինչ որ առումով խնդիր անելիքը դարձնել միջոց նպատակի հասնելու ելի կարճ ճանապարհով։ Այս կարճությունը, կարճության ձգտումը մի տեսակ կարելի ասել, որ մեր մշակույթի շրջանակներում է, ավանդական մշակույթի տնտեսական գիտակցության, մշակույթային տնտեսական գիտակցության, և միաժամանակ մասն է կազմում այն բովանդակության, որ գրքի մեջ կա։